Հայազգի ռոք երաժիշտ եւ երգահան Սերժ Թանկյանն այսօր տոնում է ծննդյան 53-ամյակը։ Նա աշխարհահռչակ System of a Down ալտերնատիվ մետալ ռոք խմբի եւ Արթարության առանց հասարակական կազմակերպության հիմնադիրն է։ Սերժ Թանկյանը ծնվել է Լիբանանի մայրաքաղաք Բեյրութում, 5 տարեկանում ընտանիքի հետ տեղափոխվել է Լոս Անջելես եւ հաճախել տեղի հայկական դպրոցը։ Հատկանշական է, որ տարբեր ժամանակներում այդ դպրոց են հաճախել նաեւ System of a Down խմբի մյուս անդամները՝ Դարոն Մալաքյանն ու Շավո Օդաջյանը։ Թանկյանը System of a Down խմբի հետ միասին բազմաթիվ բարեգործական միջոցառումներ է կազմակերպել, նպաստելով հայոց ցեղասպանության ճանաչմանը։ Ճանաչվել է աշխարհի 26-րդ լավագույն մետալ վոկալիստ, Սոադի կազմում արժանացել է Գրեմի մրցանակի։ Թանկյանը ոգեշնչման աղբյուր է հայ երիտասարդների համար, նա աշխարհին ներկայացնում է հայերին ու նրանց խնդիրները։ Սերժ Թանկյանը հասարակական ակտիվ գործունեություն է իրականացնում և հանդես է գալիս անարդարությունն ու դաժանությունը դատապարտող բազմաթիվ ելույթներով։ Դոմուսի հետ վերանորոգել եք ձեր բնակարանը, Դոմուսի հետ այն նաև կահավորեք։ Կահույքի ամբողջ տեսականին 30% զեղչով։ Դոմուս, վերանորոգումից կահավորում։